Վարդուհի Վարդերեսյանի շիրիմին դարձյալ թարմ ծաղիկներ են։ Սիրելի դերասանուհու ծննդյանօրն է եւ նրա ընտանիքի անդամները սունդուկյանցիներն ու թատերասերները պանթեոնում են։ Սիրո, կարոտի ու հարգանքի դուրքը մատուցելու մարդ-թատրոնի մեծ տիկնոջը։ 7 տասնամյակ շարունակ նա զարմանալի անսովոր ու չմոռացվող հերոսուհիների մի կատարյալ պատկերասրահ ստեղծեց Սունդուկյան թատրոնում, հրաշալի աշակերտ լինելով մեծ բեմի հսկաների եւ միաժամանակ նվիրումի, պահանջկոտության ու վարպետության օրինակ դառնալով իր թիկունքից եկող երիտասարդների համար։ Շատ լավ ճանաչում էր մարդկանց, շատ խոր ուսումնասիրել էր մարդ արարածին եւ երևի հենց նրա վարպետության գաղտնիքներից մեկը հենց դա էր, որ լավ գիտեր մարդուն, լավ գիտեր մարդու եւ առավելությունները եւ թուլությունները եւ մարդասեր էր ինքը նաեւ։ Բուրն պորտկում բացառիկ բեմական պլաստիկայով եւ մեծ մայքով։ Հենց այդպիսին են նրան հիշում կրտսեր գործընկերները։ Նրա տասնյական մոռաց կերպարներից, սակայն, իսկական առասպելի է վերածվել Սարոյանական Ջոնին, որի աշխարհում դերասանուհին ապրում էր, անգամ իր վաղուց արդեն դադարել էր խաղալ սիրելի մանչուկին։ Բոլորը գիտեն լեգենդար ներկայացումը «Իմ սիրտը լեռներում է» Սարոյանի, որտեղ որ Բեն Ալեքսանդրն էր հայրս եւ ինքը Ջոնին հանրահայտ, և ինքը այդպես էլ վերաբերում էր և բաբկենին, որպես հայր, և միշտ ասում էր պապա, երբ որ մենք գնում էինք հորս Շիրիմին, այցելության ինքը ասում էր պապա, ես եկա, եկել եմ պապա, այսպես էր ինքը դիմում, և հետո դա անդրադարձավ նաև ինձ վրա, նա շատ հոգատար էր իմ նկատմամբ, երբ ես իրեն զանգում էի, տուն, որպես իմանամ ինչպես է ինքը, ինքը հեռախոսը վերցնում էր, և ձեր ձայնս լսում էր, ասում էր, հա, չեր ասում, Տիգրան ջան, ասում էր, պապայիս տղա։ Նրա կողքին ապրելու և ստեղծագործելու երջանկությունը իսկական թատերական դպրոց էր։ Վարդերեսյանի ամեն մուտքը բեմ վարպետության մի յուրօրինակ դաս էր, փաստում են սունդուկյանցիները, և այսօր արդեն դժվար է հավատալ, որ մի փխրուն տիկնոջ մեջ ապրում էին հանճարեղ արտիստուհու այդքան տարբեր, խայտաբղետ ու բազմաշերտ կերպարները։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։